42-րդ շաբաթ, ուրախ հոկտեմբերի 16, ողջույն բոլորիդ, ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Այս շաբաթ անգիր ենք սովորում Հռոմեացիներին 12:1-ից 2 համարները։ Այդ նպատակով եկեք երեք անգամ ընթերցենք։ Առաջին անգամ ես կկարդամ։ Արդ Աստծո ողորմածությամբ աղաչում եմ ձեզ, եղբայրներ, որ ձեր մարմինները մատուցեք կենդանի զոհ, սուրբ և աստվածահաճո, դա է ձեր հոգևոր պաշտամունքը, և մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծու կամքը և որն է բարին, հաճելին ու կատարյալը։ Երկրորդ անգամ դուք կարդացեք։ Երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Հռոմեացիներին 12:1-ից 2 համարներ։ Արդ Աստծո ողորմությամբ աղաչում եմ ձեզ, եղբայրներ, որ ձեր մարմինները մատուցեք կենդանի զոհ, սուրբ և աստվածահաճո, դա է ձեր հոգևոր պաշտամունքը, և մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծու կամքը, թե որն է բարին, հաճելին ու կատարյալը։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Երեմիա 17:1-ից 18:23, Սաղմոսներ 118, 25-ից 29, Առակներ 27, 11-ից 12, Նոր Կտակարան, Առաջի Թեսաղոնիկեցիներին 3-րդ գլուխ, 1-ից 13 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։